Հիմնական է, որ օրենքը անհրաժեշտություն է արդեն հասարակության մեջ և դրա ընդունումը ըստեղության յուրականչուր քաղաքագիրթ հասարակության նաև վերաբերմունք է իր ընտանիքին։ Բայց ակնհայտորեն հասարակությունը հանրություն ունի մտահոգություն բազմաթիվ դրույթների վերաբերյալ, որոնց մասին հետագայում ես նաև կխոսեմ և առաջարկություններով հանդես կգամ ձեզ որոշակի փոփոխությունների ենթարկելու, բայց ամենամեծ մտահոգությունը, որի մասին ինձ բարբերաբար դիմում են ու տարբեր մարդիկ են ազանգել, դա օրենքում անմեղության կանխավարկածի նկատմամբ որոշակի ոտնձգության, անունը դնենք այսպես, դրսևորումն է։ Ես կարծում եմ, որ սա վերաբերվում է ենթադրաբար բռնություն գործադրած անձի սահմանմանը, այսինքն ինչ նշանակում ենթադրաբար բռնություն գործադրած։ Ես այդտեղ հասկանում եմ, որ կա որոշակի սահմանում, որ նախազգուշացվել է կամ նախկինում քրեական պատասխանատվությանը ենթարկել և սա կարող է դա բնութագրել, բայց միևնույն ժամանակ ես եմ հասկանալ, այս անձը որքանով է պաշտպանված այս օրենքի շրջանակում, այսպես սադրանքից, սխալ ինչ-որ կարծիքից և այլն։ Մեկ սա ինձ անհանգստացնում և այն, որ օրենքի կիրային խորհուրդը, որը պետք է ստեղծի, ըստ էության վարչապետին կից է, սա զուտ հետագայում էլ կքննարկենք, ես ուզում հասկանալ, չոր գործադիր, ըստ շահերի բախում եմ տեսնում, գործադիր մարմնի ներկայացուցիչները, որոնք վարչապետին կից են, ինչու ոչ հանձնաժողովին կից, ազգային ժողովի, որպեսզի վերահսկողություն իրականացվի այս օրենքի կիրառման հարցում։ Եվ նաև շատ կարճ ուզում եմ ձեր ուշադրությունը դարձնել ոստիկանության միջամտության օրենքի շրջանակներում, թե ինչ գործառույթներ ունի, և այդ առումով ես նաև առաջարկան եմ, գտնում եմ, որ մասնագիտացված ոստիկանական մարմին պետք է լինի, այսինքն յուրաքանչյուր ոստիկան կամ թաղային չի կարող զբաղվել այս գործով։ Շնորհակալ եմ։ Նախ մենք, եթե զուտ իրավական հարցության վրա ենք նայում, ապա պետք է նշենք, որ այնպես անմեղության կանխարգելքը, այնպես ինչպես ամրագրված է մեր սահմանադրության մեջ, վերաբերվում է միայն մեղադրյալին։ Այդ մի պահ ֆիքսենք։ Երկրորդը, այն ձևակերպումը, որ առկա է օրենքում, կապված ուրեմն ենթադրյալ ընտանեկան բռնության գործադրողին, հենց նրա առաջացումը պայմանավորված է ուրեմն անմեղության կանխավարկածով։ Հակառակ դեպքում ինչ կստացվեր, կստացվեր, որ այդ նախնական, այդ իրավիճակի նույնականացման ընթացքում մենք պետք է արդեն իսկ այդ մարդուն ճանաչենք ընտանեկան բռնություն գործադրող, այն դեպքում, երբ որ որևէ դատական որոշումը բացակայում է։ Եվ հենց որպիսի դրանից խուսափելու համար այդ ուրեմն համապատասխան անձին մենք ուրեմն անվանում ենք ենթադրյալ ընտանեկան բռնության գործադրած անձ, դրանով իսկ պահպանելով ուրեմն անմեղության կանխավարկածը։ Երկրորդ հարցը վերաբերվում էր ուրեմն թե ինչու է այդ խորհուրդը վարչապետին կից, այլ ոչ ասենք խորհրդարանական որևէ մի մարմին։ Նախ մենք պետք է գիտակցենք, որ խորհրդարանի գործառույթները սահմանված են սահմանադրությամբ և քաղաքականության մշակումը և իրականացումը դա գործադիր իշխանության գործառույթն է հանդիսանում և համապատասխանաբար է նշված խորհուրդը հենց ստեղծվել է, ձևավորվել է գործադիր իշխանության ղեկավարին կից։ Եվ որևէ այդ խորհրդի գործունեության, ասենք սենց բովանդակային առումով, ուրեմն ներազդելու հնարավորություն գոյություն չունի, քանի որ այն աշխատելու է իր առանձին աշխատակարգով, նա է որոշելու իր աշխատանքային օրակարգը և ազատ է լինելու այս ոլորտին վերաբերվող ռազմավարություն, ծրագրեր, առաջարկությունների տեսքով ներկայացնել ուրեմն գործադիր իշխանության ղեկավարին։ Երրորդ ձեր հարցադրումը վերաբերվում էր, այո, ոստիկանության ուրեմն համապատասխան մասնագիտական կառույցի կամ կարողությունների, պետք է նշել, որ օրենքը նախատեսում է այդպիսի մասնագիտացված ստորաբաժման գործունեությունը, համապատասխան հոդվացի անունը այս պահին չեմ կարող նշել, բայց կարող եմ հավաստիացնել, որ ոստիկանությանը վերաբերվող լիազորությունների բաժնում դուք կարող եք գտնել համապատասխան դրույթը։